Ժողովուրդ ջան, կխնդրեմ վիդեոն տարածեք, նոր նայեք, որովհետև շատ կարևոր է ինձ համար սա։ Այսօր առավոտվանից ընկերներով գնացել էինք մի խոսքով ուտել խմելու, չեմ կարող պատմեմ, շատ կարևոր է, խնդրում ուշադիր լսեք։ Գալիս եմ տուն, ժամը 12:30։ Հիմա տեսեք, ժամը 1-ն է, կես ժամ առաջ։ Ու ես հայաթում նկատում եմ թռչող ափսեներ։ Հիմա շատերիդ համար, չգիտեմ, կա ֆանտազիա թվա, չգիտեմ, որ ես իմ ինչ էր կմտածեք, ես ինձ խոսում եմ, հորինում եմ, իրական չի, ֆանտազիա է, բայց թռչող ափսեներ ես տեսել եմ ու զգացել եմ իմ մարմնի վրա, երբ որ կինս տեսավ, ես խմած եմ ու գիշերը 12-ին։ Այդ պահին ինքը համարներն էր լվանում ու թռչող ափսեները եկավ իմ վրա։ Հələ մի րոպե։ Հա, ընկերս։ Ուժս ասում։ Ընկերս ա, որ իրար հետ գնացել էինք խմելու, ասում է, մտամ տուն, մեր տունն էլ ախպեր, ասում է, զալի մեջտեղը Իսկանդեր էր կանգնած։ Տարածեք, թող բոլորն էլ իմանան, նոյեմբերի 27-ին այս և այլ թեմաներից խոսելու եմ Բոհեմ թատրոնում իմ «Գործ կա» մոնո ներկայացման ժամանակ։ Էնպես որ համեց, հալավ դե հերիք ա, եկեք։